Պարոն Թաթոյան, նախ առաջին հարցը, դուք խոսեցիք այն մասին, որ խաղաղության պայմանագիրը կստորագրեք, ինձ հետաքրքիր է խաղաղության պայմանագիրը այն տեսքով, որ տեսքով որ բանակցել են այս իշխանությունները, թե ոչ, որովհետև էլի շատ վատ արդեն արտահայտություն կա, այդ զրոյական կետ ասվածը, հիմա արդյոք անդառնալի չեն լինի այդ բանակցություններով ստորագրված, բանակցություններով փաստաթուղթը ստորագրելը, այնտեղ դուք գիտեք նաև առհասարակ Արցախի հարցն է փակված, և նաև Արցախի վերաբերյալ չխոսեցիք, դուք հարցի լուծումը ինչպես եք պատկերացնում, արցախցիների վերադարձ, թե Արցախի ամբողջական դեօկուպացիա։ Եվ դուք նաև ասացիք, որ նախկինները մեղավոր են, որ Նիկոլ Փաշինյանը այսօր կա։ Ես նաև շատ հիշում եմ, որ դուք շատ դեպքերում, այդ թվում Նիկոլ Փաշինյանի իրավունքների մասին եք խոսել, օրինակ նաև նրան այցելել էիք հեղափոխության ժամանակահատվածում, երբ ինքը ձերբակալված, մեկուսացված էր ըստ էության, և դրա հետ կապված ինչ կարող եք ասել, արդյոք դուք նաև ձեր մեղքի բաժինը չունեք, և այստեղ խոսեցին հարցումների հետ կապված, մենք էլ հարցախույզեր իրականացնում ենք պարբերաբար, վերջին հարցախույզի ընթացքում ձեր անունը ևս որպես վարչապետի թեկնածու տվողներ եղել են, բայց մեկնաբանություններում օրինակ շատերը գրել էին, որ ասեք Սերժ Սարգսյան եք ընտրում։ Հիմա նաև ձեր դեմ աշխատող հիմնական թեզերից մեկը նա է, որ դուք կապված եք երրորդ նախագահի հետ։ Եվ ընդ որում ուզում եմ ասել, որ այդ թեզը ոչ միայն իշխանության կողմից է հրապարակ նետվում, այլ նաև ընդդիմադիրների աջակիցների կողմից։ Այս հարցերի հետ կապված ինչ կարող եք ասել։ Խաղաղության պայմանագիրը։ Այո, ես կստորագրեմ խաղաղության պայմանագիրը։ Պատասխանատու հայտարարում եմ։ Ադրբեջանի նախագահը առաջինը թող ստորագրի, երկրորդը միանգամից ես կստորագրեմ։ Այս տեսքով, որ տեսքով որ բանակցվել է։ Այս տեսքով խաղաղության պայմանագիրը, որ բանակցվել է, ես այդ տեսքով պայմանագիրը Ադրբեջանի նախագահը թող ստորագրի, երկրորդը միանգամից ես եմ ստորագրելու։ Բայց նորից եմ ասում, եկեք հասկանանք ինչ է այդ խաղաղության պայմանագիրը ապահովում է այդ կատարվում է թե չէ։ Նախաստորագրված վիճակում էլ կետ չի մնացել, որ չխախտվի։ Ընդ որում ամենահիմնարար ձևով։ Սրանք հարցեր են, որոնք պետք է պատասխաններ ստանան։ Արցախի հետ կապված։ Մենք բարձրացնում ենք, Արցախի վերադարձի հարց չենք բարձրացնում, դա մեր օրակարգում չէ։ Մեր օրակարգում է արցախահայերի վերադարձի հարց, որպես հումանիտար խնդիր, որպես մարդու իրավունքների պաշտպանության հարց։ Արցախի մեր հայրենակիցները ունեն միջազգայինորեն երաշխավորված իրավունք, գործող իրավունք, և ես դա չեմ հնարում, գիտեք։ Գոյություն ունի Արդարադատության միջազգային դատարանի հանձնարարական 2023 թվականի նոյեմբերի 17-ի, որտեղ ոչ միայն ճանաչվում է արցախցիների վերադարձի իրավունքը, այլ Ադրբեջանին հանձնարարվում է ապահովել հնարավորինս արագ, անվտանգ, կամավոր վերադարձը, անխոչընդոտ վերադարձը։ Միավորված ազգերի կազմակերպության 40 պետություններ, 40 պետություններ այդ նույն տարվա հոկտեմբերին հայտարարություն են արել, որով ճանաչել են արցախցիների վերադարձի իրավունքը, ԱԳՆ-ներ տարբեր պետությունների։ Հələ դու մի հատ տեսեք, Հայաստանն էլ իր ստորագրությունը դրել է ախր։ Հայաստանն էլ ախր դիմել է Արդարադատության միջազգային դատարան, որ արցախցիների վերադարձը նաև արձանագրել է, որ ապահովել։ Արցախի, այնպես որ սա մեր օրակարգ է, հստակ է սա, սա մեր օրակարգի անբաժան մաս է։ Արցախը հայկական ինքնության անբաժան մաս է։ Ավելին, մենք արձանագրում ենք, որ արցախցիների հետ կապված երկու հիմնական ուղղությամբ ենք աշխատելու՝ արցախցիների իրավունքներ Հայաստանում, արժանապատիվ կյանք, արժանապատիվ ներգրավում բոլոր հասարակական կյանքի բոլոր ոլորտներում, քաղաքական, և վերադարձի հարց, արցախցիների վերադարձի որպես հումանիտար մարդու իրավունքների հարց։ Արցախցիները ունեն հիշողության, պատմական հիշողության իրավունք, Արցախում մեր իշխանության գալուց հետո Հայաստանում անմիջապես բացվելու է Երևանում Արցախի հարցերով թանգարան, մենք ստեղծելու ենք անմիջապես հատուկ գերատեսչություն Արցախի եւ բռնի տեղահանվածների իրավունքների հարցերով, մենք անմիջապես վերացնելու ենք Հայաստանի կառավարության այն ակտերը, որոնցով թույլ չտվեցին, չճանաչեցին Արցախի մեր հայրենակիցներին Հայաստանի քաղաքացիներ, եւ հիմա պարտադրում են, որ մարդիկ գնան, չարչարվեն, անձնագրեր վերցնեն, զրկանքներ կրեն։ Եվ սա հստակ մեր օրակարգն է։ Մյուսը, երբ մարդու իրավունքների պաշտպանն էի, ես, այո, այցելել եմ Նիկոլ Փաշինյանին։ ԶՊՎ-ում այցելել եմ, դրա մասին հրապարակային հայտարարություն է եղել, ոչ միայն նրան եմ այցելել։ Այսօր շատ բարձրաստիճան պաշտոնատար անձանց, ովքեր պաշտոններ են զբաղեցնում, բոլորին էլ այցելել եմ, որովհետև դա իմ աշխատանքն էր։ Հիմա էլ որևէ մեկի իրավունքները որ կխախտվի, դա իմ ուշադրության ներքո գտնվող հարց է, բայց այն ժամանակ առավել ես մանդատ ունեի։ Եվ ես առավելագույն սահմաններում իրականացրել եմ մարդու իրավունքների պաշտպանի իմ առաքելությունը անկախ, անկաշկանդ, իմ սկզբունքներին հավատարիմ։ Նույնը հիմա եմ ես անում եւ անելու եմ նաեւ արդարության սկզբունքով Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնելու ժամանակ։ Մյուս հարցը վերաբերում էր երրորդ նախագահի հանրապետության պաշտոնաթող նախագահ Սերժ Սարգսյանի հետ կապելուն։ Գիտեք, դուք ճիշտ ասեցիք։ Ընդդիմադիր, այսպես ասեմ, նախկին պաշտոնաթող նախագահների թիմերը եւ բացահայտ, եւ նաեւ լուրջ սպասելով բամբասանքներ, տարբեր հերյուրանքներ տարածելով մեր մասին, սպասելով թե երբ ենք պարտվելու, դա այնքան շատ է տարածվում, ես ինձ մեկ-մեկ հարց եմ տալիս, ասում եմ, մեր ՔՊ-ին ինչ է մնում անելու, որ եւ ամեն ինչ անում են, էլի։ Բայց սա ինչի է արվում, ժողովուրդ ջան, եկեք մի հատ պատճառները հասկանանք։ Ես այս ամբողջ ընթացքում ոչ թե ինչ որ նեղացել եմ, փորձել եմ սենց փակվել, չէ, մի հատ այ մարդ ամեն անգամ մտածում, լավ, եկեք հələ պատճառները հասկանանք, էլի, խնդիրները որոնք են։ Պատճառը բա այն չի, որ օրինակ պաշտոնաթող նախագահների թիմերը նման բաներ են իմ մասին տարածում, որտեղ նրանք էլ են ընտրական պրոցեսի մասնակցում։ Բայց նրանք ընտրական պրոցեսի մասնակցում են, նրանց շնորհիվ Փաշինյանը վերարտադրվելու է նորից։ Որովհետև դա նրանք երաշխիք են Փաշինյանի վերարտադրման, նրանք Փաշինյանը սնվում է նրանցից։ Ես պատահական չբերեցի այդ վամպիրի օրինակը, վամպիրի պես, չէ, տեսել ենք ֆիլմերում բոլորս։ Այ տենց սնվում է, ամբողջը վերցնում, ուժեղանում է եւ հետո գնում է մեր ժողովրդի ջանը։ Էս մեր երկրի անվտանգության համակարգն է ձախողվում, մեր բոլոր ավելի հետընթաց ենք ունենում։ Ես միշտ եմ եղել անկախ, հիմա էլ եմ ասում, եղել եմ անկախ։ Այս հարցին ուզում եմ շատ հստակ պատասխան տամ, հանկարծ որևէ մեկը չմտածի, որ ես խուսափում եմ։ Ես երբեք չեմ աշխատել հանրապետության ղեկավարներից որևէ մեկի հրամանով։ Ես երբեք չեմ եղել հանրապետության որևէ ղեկավարներից որևէ մեկի կուսակցության ներքո։ Սա ինձ մշտապես պահել է անկախ։ Ես երբեք ֆինանսական կախվածություն չեմ ունեցել, հիմա էլ չունեմ հանրապետության որևէ ղեկավարից։ Սա շատ հստակ եմ ուզում նշել եւ սա ես միշտ եմ նշում մեր ժողովրդին, երբ հանդիպումների եմ լինում, եւ ուզում եմ հիմա էլ հրապարակային նշեմ, որ որևէ մեկը չփորձի հանկարծ մեզ արատավորի եւ թույլ չտա, որպեսզի մեր ծրագրերը մենք կարողանանք իրականացնել, որը մենք որևէ կերպ թույլ չենք տալու։ Իսկ հետաքրքիր է, Փաշինյանի հետ ինչի չեն փորձում կապել, որովհետեւ օրինակ խորհրդարանով դուք մարդու իրավունքների պաշտպան եք, հա։ Մտածում։ Դե ասում եմ, եթե ինձ կապեին, հենա պիտի Փաշինյանի հետ կապեն, էլի, ինքը ինձ ընտրել է, 2016-ին էլ հայտարարել է, որ ընտրում է հրապարակային։ Ամբողջ ֆրակցիայով։ Հա, իրենք ամբողջ, այդի չեմ հիշում, բայց 90 հիշում եմ, որ 97 պատգամավոր, կարծեմ, ողջ ընդդիմադիրներից բավականին շատ ընտրեցին, եւ դա ինձ անկախ էր պահում։ Դա կարեւոր էր։ Այդ թվում ես ասեմ ձեզ, այդ ընտրությունը կարեւոր էր, որովհետեւ ընդդիմադիրների, որտեւ մարդու իրավունքների պաշտպանի անկախության համար եւ անկաշկադ գործելու շատ կարեւոր է, որ դու ունենաս ոչ միայն իշխանությունից ձայներ, այլ նաև ընդդիմությունից, որ նա քեզ հետ չունենա ակնկալիքներ, ասի, այ ընտրել եմ, դե հիմա արի իմ համար պետք է աշխատես, այսպես ասած։ Իսկ Ինչ վերաբերում է նրա հետ կապելուն, այո, ես էլ եմ անկեղծ ասած, ասում եմ, հետաքրքիր է, ինչի՞ չեն կապում իր հետ, բայց երևի կապում են էլ, ով գիտե, այնքան բան են արդեն ասում։ Դեռ չենք հանդիպել, դեռ այդպիսի մեկնաբանությունների չենք հանդիպել։ Երևի ինչ որ մեկը մտածում է արդեն, չգիտեմ, այս ձեր հարցից հետո, բայց ասեմ ձեզ, գիտեք, ինձ վրա այս ամենը չի ազդում։ Անձնապես, եթե որևէ մեկը մտածում է, որ այսպես լուրեր տարածելով կեղծիքներ իմ վրա ազդեցություն կունենա, ես այդ մարդը չեմ։ Իմ վրա նման բաները չեն ազդում։ Դուք շատ հստակ նաև այս առումով իմ արձանագրումները ես ասացի, ինձ թվում է այս հարցը այսքանով այսօր ամեն դեպքում փակված համարել։ Ես ներողություն եմ խնդրում, եւս մի հարց ընդհանրացնելու համար նաև իմ ամբողջ հարցերը, երբ օրինակ ձեր ռեյտինգը բավականին բարձր էր եւ շատերը ակնկալում էին ձեզ տեսնել որպես ընդդիմության վարչապետի միասնական թեկնածու, այդպիսի քննարկումներ նաև կար, ի վերջո այդպիսի որոշում ընդհանուր չեղավ։ Ովքեր էին դեմ։ Դեմը առաջին նախագահն էր, երկրորդ նախագահն էր, այդ մասով գիտեք քննարկումներ են եղել։ Ովքեր էին այդ ժամանակահատվածում դեմ, այդ բուռն հանրահավաքների ժամանակահատվածի մասին եմ խոսում։ Ջան, եկեք այսպիսի մի բան ասեմ, էլի ես վարչապետի թեկնածու կամ այս քայլը անելը խաղուպար չի։ Սա շատ լուրջ հաշվառված քայլ է, որ դու պետք է որոշում կայացնես, այդ որոշումների տերը լինես, հասկանաս ով է որոշում կայացնողը, քո քայլերը եւ այլն։ Բայց ես այսօր եկել եմ այստեղ քննարկելու իմ անելիքները, իմ ծրագիրը։ Այդ ամենը արդեն անցած գնացած է, ես չեմ ուզում դրանք քննարկել, մենք չպետք է ապրենք անցյալում։ Այս համակարգը առանց այդ էլ մեզ պահում է անցյալում, ժողովուրդ ջան, մենք պետք է քննարկենք ապագա անելիքները։ Մենք շատ անելիքներ ունենք եւ ես իմ ծրագիրը ներկայացնելիս նորից ուզում եմ ընդգծել, մենք պետք է ունենանք ուժեղ պետություն, ուժեղ անվտանգություն եւ արդար երկիր։ Դրա արդյունքում մենք ունենանք դրա հետ կապված խաղաղություն, ուժ եւ արդարություն։ Սրանք մեր գլխավոր երաշխիքներն են եւ ես շարունակելու եմ խոսել այն լուծումներից, որոնք մենք նախատեսում ենք իրագործել։ Շնորհակալություն։